կարող ես ենկասեք ինչպես են ընթանում ընտրությունները այս տեղամասում։ Տեղամասը 19-15 տեղամասն է, ընտրությունները ընթանում են շատ նորմալ, ընտրական օրենսգրքին համապատասխան, պահպանում ենք բոլոր օրինական կարգը։ Ընտրությունները առայժմ այնքան էլ ակտիվ չի, ձյուն է, բայց մի քիչ հետո հավանականը արդեն կշատանա։ Եթե այլ հարցեր ունեք, խնդրեմ։ Քանի ընտրող կա և իրենցից քանիսն են արդեն ընտրել։ 1953 ընտրող ունենք այսօր տեղամասում, առայժմ ընտրել են ընդամենը երևի 101-ը, ժամի ընթացքում։